Հազարին արույնը սունհինգի ազգային ժողովի առաջին ընտրություններից անմիջապես առաջ Հայաստանի Հանրապետություն պաշտոնաթերթը տեղեկացնում է, որ Հայաստանում զգալիորեն բարելավել է էլեկտրամատակարարումը։ ՀայԵներգո պետական կոնցեռնում դա պայմանավորում են գազի նորմալ մուտքով, ցերեկը էլեկտրաէներգիան մատակարարվում է 4-ից 6 ժամ, իսկ ամբողջ գիշերը առանց ընդհատման։ Ընտրությունների և հանրաքվեյորն անվճար կաշխատի նաև Երևանի մետրոպոլիտենը։ ԱԺՄ-ն ամփոփում է 1999-ի քարոզարշավը եւ հայտարարում, որ անկախ արդյունքներից ինքը նախարարական որևէ պաշտոնի չի հավակնում։ Ի դեպ, Վազգեն Մանուկյանը նկատում է, որ ասֆալտ փռելով անգամ ոչ ոք падգամավոր չի դառնա, եթե իշխանության հովանավորությունը չունի։ Իսկ գործադիր իշխանությունը ձեռնտու են այն падգամավորները, որոնք խոցելի են իրենց անցյալով։ 98 թվականից մենք մտել ենք մի հատ նոր ժամանակաշրջան, որը ավելի բնորոշվում է ոչ թե բռնություններով, այլ բնորոշվում է խորամանկություններով։ Քանաքեռ Զեյթուն թաղամասի 25-րդ ընտրատարածքի 2000 ընտրողներից 600-ը ծնվել են 1900 թվականի հունվարի 1-ին։ Ընտրացուցակային այս նոնսենսը սոցիալիստական ուժերի եւ մտավորականների միության հետագործությունն է։ Միությունը դիմել է թաղապետին, որն անպատասխան է թողել դիմումը։ Ընտրացուցակների հետ կապված կոպիտ խախտումները բառացիորեն հանրահավաքի պատճառ էին դարձել կենտրոն համայնքի բնակիչների համար։ Նրանք բողոքում էին, որ մոտ 600 ընտանիքի դուրս են թողել ընտրական ցուցակներից, հիմնականում կոնդեցիներ։ Փոխարենը մահացածներն էին մեծ թիվ կազմում եւ կենտրոնում չբնակվողները։ Տեղի ունեցածի համար կոնդեցիները մեղադրում են թաղապետ եւ պատգամավորության տեխնացու Արարատ Զուրաբյանին։ Միայն ԿՀ գնալուց հետո այն ընտրողները ստանում իրենց պահանջի բավարարումը։ Պատասխանին, որ ցուցակներն արդեն ճշտվում են, ճշտվելու ընթացքի մեջ են։ Եվ շուտով կկախվեն համար 11 ընտրատարածքի տեղամասերում։ Հայրենիք Դաշինքի ղեկավար Էդվարդ Եգորյանը համոզված է, որ 1999-ի խորհրդարանի ընտրությունների խախտումները 5 անգամ գերազանցելու են 1995-ի խախտումները։ Ընդդիմադիր падգամավորը այդ հարցում մեղադրում է ԿՀ-ին, որը տարբեր որոշումներ է ընդունում Իոկուտ Վազգեն Սարգսյանի եւ Կարեն Դեմիրճյանի միասնություն Դաշինքին։ Կոմունիստները համոզված են, որ 1999-ի ընտրություններից 3 օր առաջ իրենք ամենաբարձր վարկանիշն ունեն եւ դա իրենք չափել են ոչ թե մորթված ոչխարների գլխականակով, այլ մարդկանց հավատով։ Արթուր Բաղդասարյանը հերթական անգամ երկում է օրինաց երկրի կապը ներքին գործերի եւ ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանի հետ։ Նոր կուսակցություն ենք թողեք կայանանք, ասում է Բաղդասարյանը։ Դիցուք Արագածոտնի մարզում քարոզարշավի ժամանակ իրենց հանդեպ կոպիտ են եղել։ Մենք ակնկալում ենք երկրի նախագահից եւ կառավարությունից ավելի կոշտ դիրքորոշում ընտրությունների արդար եւ իրավական ընթացքը ապահովելու համար։ 12-րդ ընտրատարածքում падգամավորության տեխնացու Խաչատուր Սուքյասյանն իր քարոզարշավն ավարտում է բեմական միջավայրում թատերական լուսավորության ներքո։ Գործարար տեխնացուն ասում է, որ շարունակելու է զբաղվել ընտրողների սոցիալական եւ կրթական հարցերով։ Եթե մի երկրում, այո, այնպիսի վիճակում է, որ ազգային ժողովի падգամավորը պետք է իրեն ցույց տա, որ կարող է այդ աշխատանքները կատարել, անկախ նրանից, թե դա ինչ աշխատանք է, նա պետք է ցույց տա, որ կարող է դա կատարել։ Հայաստանի քրիստոնյա դեմոկրատական միության նախագահ Խոսրով Արությունյանը ընտրություններից առաջ արդեն ընտրակաշարքի բազմաթիվ դեպքեր է արձանագրել։ Նա սակայն չի ասում, թե բաժանողներն ովքեր են, սակայն տեղի ունեցածը բնորոշում է իբրև լկտիություն և ցինիզմ։ 2007-ի ընտրություններից 3 օր առաջ իմպիչմենտ Դաշինքը հանրահավաքից հետո բողոքի երթ է կազմակերպում դեպի ազգային անվտանգության ծառայության շենք, ընդդեմ քաղաքական հետապնդումների։ Ոստիկանության հատուկ ջոկատները սպասում էին նրանց։ Ցուցարարները դիմադրում են հատուկ ջոկատայիններին, տեղի ունենում Բախում։ Այնուհետև տեղի են ունենում ձերբակալություններ, բաց է թողնվում արցունքաբեր գազ։ Որոշ բանակցություններից հետո ձերբակալվածներն ազատ են արձակվում, իսկ ցուցարարները վերադառնում են ազատության հրապարակ։ Երկու 2012-ի ընտրություններից 3 օր առաջ ժառանգության փոխնախագահ Ռուբեն Հակոբյանը դեռ չի հաշտվում ընդդիմադիր միասնական շտաբի գոյության փաստի հետ։ Ըստ նրա դա նման է կեղծ ամուսնության։ Շատ քարչքի անկում ունենալու եւ շատ արագ մենք տեսնենք այդ ապահարզը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի մոտ քարոզարշավի այսօրը հացադուլ է սկսում մարտի 1-ի դեպքերն ուսումնասիրող ժամանակավոր հանձնաժողովի անդամ Արտավազդ Վարդանյանը։ Վերջինս հացադուլի պատճառը բացատրում է այսպես. մեզ արդար ընտրություններ չեն սպասում։ Հասարակության մի մասը վախ ունի իր մեջ։ Բավուր հանկարծ, բավուր հանկարծ հիմա նորից արդար ընտրությունների վնաս ու նորից մարտի մեպանը։
Բարգավաճ Հայաստանը մատենադարանում է ամփոփում իր քարոզարշավը։ Առաջնորդ Գագիկ Ծառուկյանը անձրևի տակ առանց անձրևանոցի կանգնած ասում է, որ ինքը պատրաստ է կորցնել ավելին։ Իսկ ընտրախախտում անողների համար այս մկանութ մարդը լավ ժամանակներ չի խոստանում։ Ընտրախախտում կկատարի, պատասխան է տալու, օրինքի առաջ, ջեմեր առաջ, աննարի ոչինչ չկա։ Քվեաթերթիկում 7-րդ տեղը զբաղեցնող հանրապետականը այսօրը ներկայանում է տեսահոլովակով, որի կենտրոնական դեմքը Սերժ Սարգսյանն է՝ աղուհաց կիսելիս, մարդկանց հետ զրուցելիս, երեխաներին շոյելիս։ Շուշան Պետրոսյանի ձայնը հիշեցնում է, որ հանրապետականը դժվար ճանապարհ է անցել, փառք հայրենիքին, առաջ պիտի գնանք։ Աշխատենք, որ արտագաղթը փոխենք տունդարձի։ Աշխատենք, որ փոխենք, այլապես արժանի չենք լինի ավելի լավ Հայաստանի։ Հայազգային կոնգրեսը քարոզարշավն ամփոփում է ազատության հրապարակում։ Տեր Պետրոսյանն ասում է, որ արդարադրությունների անցկացումով շահագրգռված է 3 քաղաքական ուժ՝ Հայազգային կոնգրեսը, Հայեղափոխական դաշնակցությունը և Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Ընդրաշխարհի օրերին մենք վերջնականորեն համոզվեցինք, որ իշխող վարչախումբը, իդեմս հանրապետական և օրինաց երկիր կուսակցությունների, իսկապես ոչ մի իրական ձայն չունի հասարակության շրջանում։ Եվ որ քաղաքացիական ռեժիմը հերթական անգամ հույսը դրել է վարչական ուժային և քրեական ռեսուրսի միջոցով ընդրությունների կերտման ու իշխանության բռնազավթման վրա։